Եղանակը կրկին փոփոխվում է, այսօր դեռևս ցիկլոններ մոլեգնում մեր երկրում, այսօր մի շարք շրջաններում նաև քամիներ բավական ուժգին, թե ինչ սպասենք առաջիկա ժամերին ու վաղը ցերեկը, տեղյակ է մեր գործընկերուհի Արմինե Գասպարյանը, բարի երեկո։ Բարի երեկո, այսօր լավատեսական նորություններ եմ հայտնելու մեր հեռուստադիտողներին։ Վաղվանից սկսված ցիկլոնն արդեն թուլացնելու է իր ազդեցությունը մեր տարածաշրջանի վրա, այնպես որ տեղումներ կլինեն միայն առանձին շրջաններում, այն էլ կարճատև։ Իսկ ապրիլի 25-ից կունենանք արևառատ ու առանց տեղումների եղանակ։ Ինչ վերաբերում է օդի ջերմաստիճանին, առաջիկա գիշերը եւ վաղացերը էապես չի փոխվի, սակայն ապրիլի 24-ից սկսված Իրաքից արևադարձային տաք օդային հոսանքներ կներթափանցեն, որի արդյունքում օդի ջերմաստիճանը օրեցօր կսկսի բարձրանալ։ Այժմ տեսնենք, թե ինչպիսին են ջերմաստիճանները այս գիշեր և վաղը ցերեկը։ Շիրակում, Կոտայքում և Գեղարքունիքում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 7 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին 7 աստիճան տաքություն։ Արագածոտնի լեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին սպասվում է 7 աստիճան ցուրտ, ցերեկը նույնքան աստիճան տաքություն։ Արագածոտնի նախալեռներում գիշերը 2, ցերեկը մինչև 14 աստիճան տաքություն են սպասվում։ Արմավիրում, Արարատում, Վայոցձորի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 3, ցերեկը մինչև 14 աստիճան տաքություն։ Լոռվա մարզում օդի նվազագույն ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 3 աստիճան ցուրտ, ցերեկային ժամերին առավելագույնը 8 աստիճան տաքություն։ Տավուշում գիշերը 0-ին մոտ, ցերեկը մինչև 10 աստիճան տաքություն է սպասվում։ Սյունիքի նախալեռնային շրջաններում օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 3 աստիճան ցուրտ, ցերեկը 4 աստիճան տաքություն։ Սյունիքի հովիտներում գիշերը 3, ցերեկը մինչև 12 աստիճան տաքություն։ Արցախում օրվա ընթացքում սպասվում են կարճատև տեղումներ, օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 0-ին մոտ, ցերեկը 10 աստիճան տաքություն։ Թույլ անձրև առաջիկա օրվա ընթացքում սպասվում է նաև ջավախքում, այստեղ օդի ջերմաստիճանը ցերեկային ժամերին մի փոքր կբարձրանա, գիշերը սպասվում է 3, ցերեկը մինչև 8 աստիճան տաքություն։ Իսկ մայրաքաղաք Երևանում վաղը կեսօրից հետո են միայն հնարավոր կարճատև ամպրոպային բնույթի տեղումներ, օդի ջերմաստիճանը գիշերային ժամերին կլինի 2, ցերեկը մինչև 13 աստիճան տաքություն։ Ահա այսքան էլ օդերևութաբանների վաղվա եղանակային կանխատեսումների մասին։ Կանխատեսվող եղանակի մասին տեղեկատվությունն էլ մեզ փոխանցեց Արմինե Գասպարյանը, երկրում տեղի ունեցողի մասին տեղեկացեք նաև մեր երկիր մեդիա AM կայքից, մեր Facebook-յան էջից և Telegram-ի մեր լրահոսից, ես Դավիթ Հաղաբեկյանն եմ, առայժմ։